Մենք այստեղ սենց շարժվում ենք, այո, շարժվում ենք, իրոք շնորհավորում ենք պրեմիերայի կապակցությամբ, Պարմեջան, իրոք լավ պարային եւ շատ հաճելի եւ հիշվող կրկին եւս երկ։ Շնորհավորում ենք։ Ուրախացնում եմ, որ երկրորդ սկավառակն է շուտով լույս են ծայվելու։ Այսինքն առաջինը 2010-ին կյանքը սկոչված աշխատանք սկավառակը արդեն այսպես երկրպագունները լսել են, շատ են լսել, 100 հազարավոր անգամ լսել, սպասում են նոր սկավառակի եւ կարծես թե այս երկու տարիների տարի ու կեսվա ընթացքում հա արմ հասցրեցիր ուսումնասիրել թե պահանջարկը ի՞նչն է քո երկրպագունների շրջանում, առասարակ երաժշտական ի՞նչ պահանջարկ կա եւ հանգել ես այն մտքին, որ ռիթմիկ աշխույժ երկեր է պետք։ Այնակալ ի՞նչ է եւ իրականացրել ես մասնակցել երկրորդ սկավառակ։ Որովհետեւ առաջի ձայնասկավառակում հիմնականում տենց սախ հանգիստ, ինչ որ հանգիստ ոճի մեջ էր, մի 2-3 հատ էր աշխույժ երկեր։ Ավելի շատ ռոմանտիկ։ Հա, ավելի շատ ռոմանտիկ էր։ Հիմա ես երկրորդ ձայնասկավառակի մեջ հակառակն է լինելու, ու ինքը թե որակով, թե երկերի առումով շատ ավելի լավն է լինելու, քան թե առաջինը, որովհետեւ մի քիչ ավելի երկար ժամանակ եմ տրամադրել երկրորդ ձայնասկավառակի։ Լավ կլինի իմ կարծիքով։ Հարսանեկան թեման, հարսանեկան թեման վերջերս արմանում որ շատ է պատտվում։ Այս նախավերջի տեսողովակում էլ հարսի շորով եւ այլն, հիմա հարսն է ինձ, որ հայազգը քեֆչի ղասան ազգ է, տենց դրա համար թե պարզապես։ Նաեւ դրա համար երկրորդն էլ ինքը մի քիչ թեմատիկորեն չկար տենց երկ կոնկրետ, դրանից հետո արդեն ստեղծվեցին մի քանի տենց երկեր, ես տեսել եմ արդեն կոնկրետ հարսանիքի, հարսի շորի, ասած ինչ որ երկեր է ստեղծվել, այդ շատ լավ է, շատ լավ է։ Ի սկզբանե հիշում ես, որ ասեցի, ասի թեմատիկաներով է, այսինքն մյուս տեսահովակները, որ արդեն ես տեսել եմ կա, անոնս այսպես ասած, հա, կոչվում է հարսնես իմ։ Իսկ կրկին շարունակում այդ թեմաների, ճիշտ ասած այդ երգը ինքը այտենց պատվել է եղել, խոսքերը գրել է Սվետլանան, երաժշտությունը գրել եմ ես, ու ինքը էլի այտենց իր ոճային առումով յուրահատուկ երգ է, շուտով կլսեն բոլորը ու իմ կարծիքով էլի անդրադառնալով երկրորդ ձայնասկավառակին, որ աշխուժ երգեր լինելու, այսինքն աշխուժ բացի 6-8 չափի մեջ, հա, նաև կարող է DJ-ի մասնակցություն լինի, ինչ-որ ոնց-ոնց։ Չէ, դեռ չեմ մտածել այդ մասին, հիմնականում ուրախ պարային կլինի 6-8, թե կլինի ռումբա կամ ռեգեդոն, այնտեղ տարբեր ռիթմերի երգեր։ Բայց հիմնականում ոնց չի, որտեղ։ Ի դեպ ասեմ, մենք ուրեմն ակորդ կետ եմ, արմուկ, գիտես արդեն դու։ Գիտեմ, տվյակ եմ։ Հիմա ես այսպես միանամ ակորդ կետ եմի, այսպես հենց այն բաժնում, որտեղ որ մեր հեռուստադիտողները եւ գրանցված օգտվողները կայքի կարող են հարցեր ուղղել քեզ։ Հարցերը լինում են սովորաբար նախապես, մենք մի քանի օր առաջ տեղեկացնում ենք հերթականությամբ հյուրերի այսպես այցելությունների օրերը եւ ունենք արդեն դեռ մի քանի օր առաջ հարցեր պատրաստած քեզ համար, բայց համոզված եմ, որ մինչեւ մեր եթերի ավարտը այս մի քանի րոպեների ընթացքում այդ ցանկը էլ ավելի կլրանա։ Հա, մի քանի հարցադրումներ կարող ենք ընթերցել։ Ես հարցերն քեզ ուղղել։ Ահա։ Արմո ջան, դու Արմո, երբևէ երկեք դուետ Լիլիթ Կարապետյանի, Սիրուշոյի կամ Նանայի հետ։ Այսպեսի հարց են տալիս։ Ի դեպ այդ հարցտվողը բոլորին այդ նույն հարցն է ուղարկել։ Կարո։ Կարոն է ուղարկել։ Չեմ երկել, չեմ երկելու։ Արմատներով որտեղից ես։ Պապիները Քյավառից։ Պապիները պապին ու տատին։ Պապին Օպի ջան, փաստորեն, ու դա խմող եք։ Շատ լավ։ Ո՞րս է քո երկրից ամենաշատը հավանում, հա, նախընտրում։ Հավանում, նախընտրում, կա մի հատ դանդաղ երգ, կարոտում եմ։ Ամենաշատը այդ երգն եմ սիրում։ Քանի տարի։ Դա քո համար յուրահատուկ ինչ-որ մի։ Շատ յուրահատուկ։ Քանի տարի է ինձ զբաղվում ես երաժշտությամբ։ Հա, չմոռանանք, որ 5 տարի սովորել ես Շահումյանի անվան տիպ 21 երաժշտական դպրոցում։ Ահա, այդ 7 տարեկանից։ Սևակ Մայելյանն է ուղարկել։ Այսինքն կարելի ասել 7 տարեկանից ես դու զբաղվում երաժշտությամբ։ Հա, իհարկե ընթացքում պաուզաներ եղել են, բայց շարունակվում է հիմա։ Մենա համերգի պատրաստվում ես Երևանում մեծ։ Այս տարի արդեն դե բնականաբար վերջացավ, եկող տարի արդեն կմտածենք։ Ինձ թվում է ակորդա համասն չի մնալու։ Անպայման։ Բոլորը ուզում են տեսնեն քեզ, շատերը, իհարկե ոչ բոլորը, շատերը երկրպագուներ, երաժշտասերներ ուզում են քեզ դուետով երգելիս տեսնել։ Կա էլ Լարիսանա, չէ, չկա դա նպատակ։ Կլինի երևի ընթացքում, կլինի ուղղակի
մտածում եմ, որ այդ լինելուց չեմ ուզում ես լինի, ոնց որ այնց ավանդական ձևի, նույն մարդկանց հետ, մի յուրահատուկ բանա պետք անել ուղակի։ Իսկ դրա համար պետք է երկար մտածել, հիմա մտածում եմ ես։ Լավ, մենք մտանք նորից զելի սամ կայքում արամը ընթացքում զբաղվում։ Շատ լավ, քանի որ ժամանակ դեռ ունենք, ես կուզենամ ընդհանրապես հարցնեմ ըստ քեզ քո ինչ ստրատեգիա ես որոշել հետագայում, ինչ ես անելու։ Ես քան ժամանակ ինչքան եղել եմ եթերներում, անընդհատ ասել եմ այդ հետագա քայլերի մասին, անընդհատ խոսացել եմ, բայց հիմա արդեն չեմ ուզում խոսամ դրանց մասին, որովհետև ընթացքում ունես բաներն մեկ-մեկ լինում, որ անկանխատեսելի, որ այն ամեն ինչը ինչ որ խոսում ես, ասում ես սենց ալիներու, ունենց ալինելու, մեկ էլ չի ստացվում, հա, չի ստացվում ու արդեն լավ չի լինում։ Հիմա այդ նույն մեթոդը իմ մոտ շարունակվում, տենց միջև չլինի, չեմ ասի։ Մենք տարբերակ ունենք հիմա միասին ընտրելու, այսինքն գիտես, օրինակ երեկվա հյուրերին այդ առաջադրանքը չներկայացրեցինք այդ։ Իրանք Բելգիայից էին։ Որովհետև այո, Բելգիայից մարդիկ գրամանել էին, առանձնապես ծանոթ էին մեր երգի եւ երաժշտության ասպարեզին։ Աննային եւ Լարյան Աթաբեկովն ինչ առաջարկեցին։ Սկսնակ էին, այո, դեռ չձևավորված։ Ինչի մասին է խոսքը, մենք քանի որ դիտում ենք ակորդը, մենք ունենք տեսահոլովակներ մեր տեսադարանում, երևի թե դիտել ես կամ ընդհանրապես բոլորն են կոնկերն են, բայց ստեղ այն խնդիրն է, որ ինչի որ լիճնովը տոնքը բիզնես, այսպես ասած, դու կարող ես քո հավանությունը տաս յուրաքանչյուր տեսահոլովակին, նաև հակառակը, կարող ես ասել այս տեսահոլովակը կամ երգը կամ կատարումը չես հավանում, պարզապես զուտ մասնագիտական հարց։ Նաև ընտրել վա տեսահոլովակները ոչ ոք չի նեղանացվում, որովհետև նույն կերպ կարող են քո այս տեսահոլովակին, իմ քաղաքի տեսահոլովակին հակակրանքի ձայն տալ, հետևաբար հիմա ես ձեզ ցուցադրում եմ աշխատանքները, որոնք որ մեզ մոտ կան, դու ընտրի։ Կատալիս ես մեկ հավանության տեսալովակը, որը որ լավն է, ինձ դուր գալիս է։ Եվ հակառակ։ Հիմա հենա որ, այսինքն մի տեսալովակ։ Այո, ես հիմա ցուցադրում եմ բոլորը, խնդրեմ։ Որը սկսենք, վատից թե լավից։ Լավից սկսենք։ Ես ցուցադրում եմ, դու այսպես ընթերցի աչքի ծայրով։ Մփրեյ, Նարի Արությունյան, բոլոր ժանրերից կան, բոլոր, այո, Մարտին Մկրտչյան, Նարեկ Ռազմիկ։ Ես ընթացքում վատնել եմ ուզում նայեմ, տենց որ հետո երկար ժամանակ չկա։ Ես համոզված եմ, Արմա, որ դու այսպես բոլոր այս տեսահոլովակները դիտել ես։ Ըստ քեզ, որն ես, որ հաճույքով, եթե հանգարց հեռուստատ տեսությունը որևէ դիտում ես ու տենում ես ու տենց մնում ա վրան։ Ես ընտրել եմ լավը, Մփրեյ, մեկ անգամ միշտ։ Շատ լավ։ Մփրեյ մեկ անգամ միշտ։ Տվեցին լայք։ Երեք ճաշակով տեսալովակ։ Ինձ թվում է Մփրեյ լիքի արեցին փաստորեն։ Լայքը։ Հիմա պատը պետք է ասեմ։ Այո։ Այո, եւ երկրորդ կոնտրուցիոնա, այսինքն դիսլայք, այսինքն հակակրանքի։ Նու ոչ թե պատը, այն որ այս տեսօրվակ որը քեզ դուր չի գալիս։ Հա, քո դուրը չի գալիս, դա քո սուբյեկտիվ թեկոս որտեղ էլ ընթացքում կարող է փոխեմ ալիքը։ Հա։ Ես ինչ այս մի օր։ Նիկե Գիբյան, Յուգատ Նիկե Գիբյան։ Նիկե Գիբյան։ Էթնիկ Եգիպտ։ Ոչ թե Եգիպտ։ Հա, չեմ նայում։ Շատ լավ, չես հավանում։ Հա։ Քոնը չի այսպես ասա։ Իմը չի։ Շատ լավ։ Արեցինք փաստորեն այդ բանը, պատկերացնում ես, որ երևի թե ամենաանկեղծ չկար ուի վայ, բա ինչ պետք է լինի իմ ընկերը։ Բա ոչ մի քիչ եմ ուզում ասել։ Հա, Մփրեյի Սարգիսն է ինձ ընկեր, ամեն ասենք Նիկին եմ լավ ճանաչում, ուղղակի որպես արբեստ, այն կլսեմ, այն չեմ լսի։ Այն սիրում, այն չեմ սիրում։ Ամեն ինչ բաժան։ Դե ինչ, այսքանն ենք նախատես այսօր։ Ես համոզված եմ, որ այս տեսահոլովակը մեծ տեղ կունենա մեր հերթատոնի սրտերում եւ կքվեարկեն, եւ ինչպես միշտ, որ մասնակցել ես Ակորդ ցանակաբաշխությանը, այս տարի էլ կմասնակցես։ Դեռ ունենք երկու ամիս։ Արմեն մասնակցել է Ակորդին, Top 10-ին, Ոսկե քնարին, բոլոր հեղինակավորություններին մասնակցել է, ինչը եւս մեկ անգամ ապացուցում է, որ 2010-ից երբ լույս ընծավեց նրա կյանքս ալբոմը, այս շատ կարճ ժամանակահատվածում պատկերացրու Արմոյի երկերի եւ առասելակ նրա բեմական գործունեության նկատմամբ հետաքրությունը ոչ թե չի հանգչում, ինչպես որպես կանոն լինում է, այլ հակառակը, Արմոյ, ինչու՞ հաճում է։
Շնորհակալություն։ Ես մի բան եմ ուզում ավելացնեմ, շատ կուզենամ, որ այս տեսահոլովակը, այս երգը հնչի դրսերում, մարդիկ տեսնեն, որովհետև ինքը մի քիչ ավելի այնպես հետ կանչող բան ունի իր մեջ, որովհետև կոմենտներ կան գրած ինտերնետում, որ կարդում են, որ շատ կուզեմ գամ իմ Երևանը, 10 տարի չեմ եղել, մեկը 20 տարի, շատ կուզեմ, որ այդ մարդիկ տեսնեն ու վերադառնան իրենց տները, իրենց ընտանիքների հետ։ Ուստեղից էլ մարդիկ չպակասեն, որտեղ որեցոր ոնց որ բան է պակասում։ Այո, շատ վատ տենդենս կա արտագաղթը շատ մեծ տոկոսների ասել։ Բոլոր դեպքերում կա։ Դա նաև կարա ուրիշ պայմանավորվածություն ունենա։ Մենք ընդհանրապես որոշենք ամբողջ աշխարհը գրավենք հայերով։ Դա կարող է լինել, բայց ու թող ամբողջ աշխարհը իմանա, որ մեր քաղաքը շատ լավն է։ Համոզվածը, որ անցնելու է շատ կարճ ժամանակ եւ շատ շատերը վերադառնալու են ապտուր։ Աստաստա, այդ ժամանակ բոլորին մեր տաղավարում չեն կարողանա ի վերջո Հայաստանը դա քիչ կմեծացնենք հետո։ Որտեղ էլ որ հայ է լինի, որտեղ էլ որ ինչ հաջողություն են ունենա, բոլոր դեպքերում մի տեսակ Հայաստանը կարոտը, չգիտեմ, միգուցե նույն ցանկացած ազգի ներկայացուց նույնքան կարոտում է իր հայրենիքը, բայց մենք հայերս մի տեսակ մեր գործընկեր Արտյոմ Մարկոսյանը այդ ամեն ինչը լավն ու վատը վերցրել, բայց դե ի վերջո լավն ենք էլի մենք հայեր ենք։ Շնորհակալություն հայտնեմ բոլոր մարդկանց, ովքեր աշխատել են տեսահոլովակի հետ կապված, թե երկի հետ կապված, բոլոր են մարդկանց, ուղղակի չեմ ուզում ասել անուններ նշեմ, որովհետև շատ են այդ մարդիկ։ Շնորհակալ եմ բոլորիցս շատ։ Շնորհակալություն Արմոն էր մեր ուրագել հեռուստադիտողներ, ևս մեկ մաժորային ակոտ, ինչպես ասում են գործընկերը, ավարտվեց այսօր, և սա ամենևին էլ մեր աշխատանքային շաբաթվա ավարտը չէ։ Կհանդիպենք վաղը նույն տեղում եւ նույն ժամին, ձեզ հետ Արտուր Հովանեսյան և Արամ Չախվանյան։ Իսկ Accord.am-ի դռները միշտ բաց են ձեր համար, մտեք, կարող եք նաև, եթե չեք հասցրել սկիզբը կամ ընդհանրապես ընթացքը, դիտել այսօր, կարող եք Accord.am մտնել եւ դիտել արդեն Արմեն։ Եվ հասարակ արխիվային ձայնագրություններ, այսինքն վերջին մի քանի եթերները դուք եւս դուք կարող եք գտնել եւ դիտել մեր կայքի օգնությամբ, այսինք Accord.am կայքի օգնությամբ, այսքանը ցտեսություն։ Մենք ժամանակ ունենք տեսահոլովակ դիտելու, արգելի ռեժիսոր։ Այո։ Դե ուրեմն դիտում ենք 124 կոդով Կամոս Էրանյան Կարմիր արևի նման է, եւ սա էլ կլինի իսկապես մեր գեղեցիկ երաժշտական ավարտը։ Իսկ մենք ինչպես միշտ ասում ենք, մենք ձեզ շատ սիրում ենք եւ աշխատում ենք ձեզ համար։ Հաջողություն։